Այս տարիների ընթացքում ինչ տիպի հանդիսատես ասես տեսել եմ ու եկել եմ մի եզրահանգման, որ իմ հանդիսատեսը բաժանվում է մի քանի խմբերի։ Օրինակ տեսակ կա, որ գալիս է թատրոն, սուսուփուս նայում է ներկայացումը, լուրջ ծիծաղում է, խելոք գնում է տուն։ Կա տեսակ, այն որ նենց է վերապրում հետդ ներկայացումը, քեզ թվում է ըստ իրա համանուն վեպի ես խաղում։ Մարդ էլ կա սիրում է ծիծաղալու սենց թևերը փռի։ Յանի ֆուտբոլ է էլի բալետ անում։ Հանդիսատես էլ կա սիրում է գա, սիրում պարկով կա անի, լրիվ ուրիշ մթնոլորտում, մաքուրոթին, մի երկու խաղակե ստենդափ նայի, մի բաժակ վիսկի խմի, խնդա գնատուն։ Այ հենց այդ մարդկանց օգոստոսի 12-ին, երեկոյան ժամը 7-ին, սիրով հրավիրում եմ Redisson Blue հյուրանոցի բացօթյա դահլիճ իմ ամառային մեծ ստենդափ երեկոյին։ Եկեք համ կծիծաղենք, համ կհովանանք։ Արագացեք, տոմսերը սահմանափակ են։ Սիրով կսպասեմ ձեզ Մոնումենտի բաղի միջին։